Շատ կարևոր է, որ տարբեր երկրներում դիվանագիտական աշխատանքով լիազորված դեսպանները լինեն Արցախի հանրապետությունում եւ առաջին ձեռքից ստանան անհրաժեշտ ինֆորմացիան հայկական երկրորդ հանրապետության ներքին ու արտաքին ճակատներին առնչվող հարցերի մասին։ Միտքն այսօր հնչեցրել է Արցախում դեսպանահավաքը գլխավորող Հայաստանի Հանրապետության արտաքին գերատեսչության ղեկավարը։ Այնինչ որ մենք լսեցինք Արցախի նախագահի կողմից շատ ոգևորիչ է, շատ բովանդակալից, շատ հագեցած հանդիպում էր, որովհետև շատ կարևոր է մեր դեսպաններին, դիվանագետներին գալ Արցախ եւ լսել առաջի ձեռքից, անձամբ պարոն Սահակյանից այն խնդիրների մասին, այն հարցադրումների մասին, որոնք ուզում են մեր Արցախի քույրերին եւ եղբայրներին։ Գիտեք, որևէ հայի համար շատ ցանկալի բան է գալ Արցախ։ Եվ եթե ոչ առաջի անգամ է գալիս, ապա ցանկություն կա գալ եւ գալ, բայց դիվանագետների համար շատ կարևոր է նաև այն իմաստով, որ դա հրամայական է մեր աշխատանքի, մեր գործունեության համար։ Եվ մենք այսպես լիցքավորված եւ նաև ոգևորված մեր հանդիպումներով, այցելություններով, Ղարաբաղ հանդիպումներով թե ղեկավարության հետ, թե ժողովրդի հետ, որովհետեւ միշտ օգտագործում ենք առիթ նաև հանդիպելու, խոսելու պարզ մարդկանց հետ, մեր եղբայրների, քույրերի հետ եւ դա իհարկե մեզ պարտավորեցնում է անել ավելին։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության կենտրոնական ապարատի եւ դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներին իր նստավայրում ընդունել է նաեւ Արցախի Հանրապետության նախագահը։ Հանդիպմանն ընդունված ձևաչափով անդրադարձ է կատարվել հայկական երկու հանրապետությունների արտաքին քաղաքականությանը, Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը եւ տարածաշրջանային զարգացումներին։ Բակո Սահակյանն արտաքին ճակատի ստորաբաժանմանն այն կարևոր ուղերձներն է փոխանցել, որոնք պիտի նպաստեն նաեւ Արցախի ճանաչման գործընթացին։ Էդվարդ Նալբանդյանը չի բացառում, որ ճանաչումը հեռավոր ապագայում չէ։ Բացառված չէ, բայց մի երկրով չէ, որ ոնց որ ասում է ճանաչումը պետք է լինի, բայց ամեն ինչը իր սկիզբը ունի, ոնց որ ասում եմ, բայց դրան է ուղղված, որովհետև այն բանակցությունները, որը մենք վարում ենք, այն գործընթացը բանակցային, որ ընթանում է եռանախագահների հետ միասին, հենց ուղղված է նրան, որ կարգավորում լինի բացառապես խաղաղ ճանապարհով եւ ուղղված լինի հենց Արցախի ինքնորոշման ոչ միայն ճանաչման իրավունքի, այլ նաեւ իրականացման եւ նաև Արցախի ճանաչման հետո։ Հակամարտության կարգավորման գործընթացն ուղեկցվում է ռազմական լարվածությամբ, ինչ կարող է դա նշանակել եւ ինչ հետևանքների բերել։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը պարզաբանում է։ Ինչ է նշանակում, նշանակում է նաև, որ Ադրբեջանը տանուլ է տալիս բանակցություններում։ Ինքը Ադրբեջանի ղեկավարությունը իրեն փակուղու մեջ է դրել, որովհետև այն ինչ որ ասում են միջազգային հանրության կողմից եւ մանդատ ունեցող եռանախագահները, դուք էլ լավ գիտեք ինչ են իրենք ասում եւ ինչ է ասում Ադրբեջանը։ Դա տարբեր բաներ են, իրար հակասող բաներ են։ Այսինքն եւ այդ փակուղու մեջ մտնելով իրենց փորձում են նաեւ ուժի օգտագործմամբ, ուժ կիրառելով, իրենց թվում է, որ դրանով ինչ որ միգուցե ավելի հաջողություն կունենան, բայց մեր զինվորները, Արցախի զինվորները հատկապես, այսինքն ամեն ինչ անում են, որ ցույց տան ոչ ապարդյուն են այդպիսի մտադրությունները եւ այդպիսի մեծ իլյուզիաները թող իրենց պահեն։ Կպահեն, թե մեկ այլ կերպ կվարվեն, դժվար է կանխատեսել։ Ինչպես էլ լինի, հայկական զինված ուժերը միշտ պատրաստ են։